ես արդեն աշխատող բժիշկ չլինեմ, կարող է ինքը փրկի իմ երեխայի կամ իմ հարազատի կյանքը։ Գինեկոլոգիան ամենաթանկ արդյունատուրաներից է, ամենաթանկերից։ Որտեղ դինք սորիազը բուժում էր, հիմա արդեն մի 3 անգամ պիտի Նոբելյան մրցանակ տված լինեն, ու իմենք ժուլիկ են։ Մարզերի հագեցվածությունը ոնցն է, որտեղ Երևանում հա 1000 գինեկոլոգը իմ կարծիքով շատ է։ Երբ որ ես հարցնում եմ, գնամ, ասում են՝ դու դերասան ես, ասենք իմ ծոներ բայի բժիշկ ես։ Ձեր օրինակն է եղել այն ոգևորիչ կերպարը, որ ես որոշել եմ բժիշկ դառնամ։ Ես սիրում եմ ամեն ինչը միշտ զրույց ստեղծել։ Ողջույն, ձեզ հետ է ձեր լավ բժիշկը։ Մենք Լավ բժիշկ Պոդքասթը Dr. Sam-ի հետ բերել ենք նոր մակարդակի։ Եվ այսօր մենք հյուրընկալել ենք Հայ-Ամերիկյան բժշկական կենտրոնի գինեկոլոգիական ծառայության պատասխանատու, Առողջապահության ազգային ինստիտուտի մանկաբարձուն և գինեկոլոգիա առարկայի ամբյոնի վարիչ բժիշկ Վահե Տերմինասյանին։ Բժիշկ Տերմինասյանի հետ զրուցել ենք մանկաբարձության և գինեկոլոգիայի արդինատուրայի բուժինֆոյից նրա հեռանալու և լավ բժիշկ դառնալու մասին։ Բժիշկ Տերմինասյան ջան, շատ շնորհակալ եմ ձեզ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ես գիտեմ, որ դուք առողջապահության ինստիտուտում արդեն ունեք մանկաբարձուն և գինեկոլոգիա առանձին արդինատուրա, որի պատասխանատուն բաժնի վարիչը դուք եք, ամբյոնի վարիչը դուք եք։ Մի քիչ ավելի մանրամասն կպատմեք, որպես ավարտող ուսանող ինչ է տալու գալ ձեզ մոտ որպես արդինատուր։ Ինք առողջապահական ինստիտուտ։ Շատ լավ։ Ընդհանրապես ինչ եմ մտել այդ գործի մեջ, ինչով է դա ինձ հետաքրքրում։ Ես ինքս ավարտել եմ Երևանի պետական բժշկական համալսարանը, ես ինքս հետո անցել եմ կլինիկական օրդինատուրա, ասպիրանտուրա, բոլոր Հայաստանում։ Մնացած մասնագիտացումներն են, որ հետո եկել են արտերկրում, և ես շատ լավ գիտեմ ցավոք սրտի, թե մոտավորապես ինչ մակարդակի բժիշկներ են դառնում այսօր մեծամասամբ կլինիկական արդյունատուրա ավարտած մեր երիտասարդ կոլեգաները։ Եվ ինձ համար ամեն անգամ շատ մեծ ցավ է, երբ կլինիկական արդյունատուրա ավարտած արդեն դիպլոմավորված բժիշկը կամ բժշկուհին մամայի կամ պապայի ձեռքը բռնած գալիս է ու ասենք սկսում են բանակցություններ կլինիկա ձեզ մոտ աշխատանքի։ Ասեմ, ինչ գիտեք անել, ասեմ, դե կա, որ սովորացնեք։ Ասում ես, բայց չէ որ այդ մարդը արդեն սովորած պիտի լիներ, ինքը արդեն պատրաստ, ինքը դիպլոմ ունի, ինքը որակավորում ունի, ինքը արդեն պատրաստի բժիշկ է, այսինքն ինքը երիտասարդ բժիշկ է, որին որ բոլորը պիտի ուսենան տեսնել իրենց կազմի մեջ բոլոր կլինիկաները երիտասարդ լավ ձևավորված։ Ու այդ խնդիրը միշտ է եղել, ու այդ խնդիրը շարունակում է լինել, այսպես, բայց ինքը ունի մի քանի կողմ։ Այսինքն, եթե մենք լսենք ուսանողներին, կլինիկական օրդինատորներին, ապա մեզ չեն տալիս։ Եթե դու լսում ես դասախոսական կողմին, ասում են իրանք հետաքրքրված չեն։ Իրականում երկուսն էլ, երկուսի մեջ էլ կա ճշմարտություն և իրականությունը մեջ տեղում։ Ես այսօր, ես երկար տարիներ նաև դասավանդել եմ ուսանողներին, մինչև կլինիկական օրդինատորների հետ աշխատելը, ես հիմա էլ կլինիկական օրդինատորներ ունեմ, որոնցից դժգոհ եմ, ես կլինիկական օրդինատորներ ունեմ, որոնց համար զեկուցակեր եմ գրել, խնդրել եմ, որպեսզի նրանց հեռացնեն, և ես զգուշացրել եմ, որ հաստատ բոլորը չէ, որ ավարտելու են, որովհետև երբ որ նրանք ավարտում են, երբ որ դու ստորագրում ես, դու որոշակի պատասխանատվություն ես կրում նրա վաղը կատարած և լավի և վատի համար։ Եվ աստված մի արած է, եթե այնտեղ կոպիտ սխալներ լինեն, այդ կոպիտ սխալի մի մասն էլ ուրեմն իմն է, եթե ես դրատակ ստորագրություն դրեցի։ Հիմա հենց ամբողջ իմաստն էլ իմ համենայն դեպս աշխատանքի կանում են անում, որ ես երբ որ գալիս են այսպես նորակոչիկները, ասենք այսպես, նոր արդինատորները, իդեպ վաղը չեմ իսօր մեկ արդեմ քնությունը, որ պիտի ընդունեմ, ես իրենց ինչ եմ ասել, այս պոդքաստը ավելի ուշտ երևի, եթե դուրս կգականությունը արդեն անցած կլինի, բայց ես գիտեմ, թե ես իրենց ինչ եմ ասել, ես իրենց ասել եմ, մենք 4 տարի իրար հետ պիտի աշխատենք, և եթե դուք արեցիք այն ինչը, որ ձեզնից պահանջվում է,
ես ձեզ խոստանում եմ, որ 4 տարի հետո ձեզանից յուրաքանչյուրին, յուրաքանչյուր կլինիկա ուրախ կլինի տեսնել իր կազմում։ Ես պատրաստ եմ պատրաստել։ Այսօր իմ արդյունատները մի տարի չկա, որ ես ղեկավարում եմ այս ամբյոնը, բայց ես արդեն ունեմ օրդինատորներ, որոնք որ վիրահատում են և վիրահատում են էնդոսկոպիկ ճանապարհով, այն ինչը որ կոնկրետ ես հասել եմ կլինիկական օրդինատուրան ավարտելուց մի 10 տարի հետո։ Իրանք արդեն կլինիկական օրդինատուրայի ժամանակ է տանում։ Ինձ շատ հաճախ ասում են, բայց քեզ պետք է, ասենք, ինչ ինքդ քեզ կոնկուրենտներ ես սարքում, ես այդ հարցից ուղղակի ապշում եմ, դա այդ ամենահիմար հարցն է, որ դու կարող ես երբևէ լսել։ Այսինքն ինչ, ով ինչ սովորում ա, սենց լցնի տակ, դնի տակը, նստի վրեն, ու ասի, օյ, ես մենակ ես եմ, ոչ մեկը չսովորեք։ Ինչ որ ես սովորել եմ դրսում։ Ես դրա վրա ծախսել եմ այն ժամանակ ինձ համար ֆանտաստիկ գումարներ։ Ես ունեի մի հատ խեղճ կրակոպել, տոպել վաճառեցի, չգիտեմ, այն վերջի կոպեկները հավաքեցի, գնացի, սովորեցի, ես հետո ամեն անգամ մի քիչ գումար հավաքում էի, գնում էի, ես չէի անում, ինչ էի անում, ես ինձ ամեն ինչ ձրկում էի, որպեսզի սովորեմ։ Բայց ինչի՞ պետք է, եթե ես արդեն օրինակի համար կամ Հայաստանում եմ, ինչի՞ պետք է երիտասարդը էլի վերկենա գնա, այնա թող ես սովորացնեմ, որովհետև մեկը անելու է։ Մեկ անելու է, թող վաղ գոնե ինքդ քեզ համար, դա մեծ շատ մեծ բավականություն է։ Ես երբ որ նայում եմ, կանգնում եմ կողքները ու իրանք վիրահատում են, ինքոն եմ խոսում, ասենք, ես ասենց արա, այն ենց արա, երբեմն կարող եմ գոռալ, երբեմն անգամ բաներ, որ ինձ համար բացարձակ ոչ բնորոշ է, կարող խփեմ ձեռքին, գործի կարող։ Մացեք որտեղի գնում։ Մի անգամ ես ասում, երկու անգամ ես, երրորդ անգամ ես, միշտ անգամ խփելու եմ գործիքին, դու էլի արեց, ասում ես, լավ, հիմա ինչ անեմ, դու ասում ես, ասել եմ, պետք է խփեմ, ստիպված խփում ես, բայց էլ չի անում, ասեմ ձեզ, շատ հետաքրքիր, հա, պաստորեն աշխատում է, ու ես վերջերս էր, երբ որ մի հատ վիրահատություն էր իմ օրդինատորներից մեկին, որին, որ երբ որ եկավ, մենք մեզ մեջ խոսում էինք բժիշկներով, ասացի, եթե ինքը մի օր վիրահատեց ինքնուրույն, ոչ ես չգիտեմ էլի, այդ պիտի հրաշք լինի, ու ես կանգնած եմ, ինքը վիրահատում է, ու ես հասկանում եմ, որ իրան ասելու բան չունեմ, որովհետև ինքը բարձ վիրահատություն էր, հասարակ վիրահատություն էր, բայց ինքը ծայրից ծայր իդեալական արեց, ու ես ոչ մի բառ չեմ ասի, ինքը ամբողջ ընթացքը տարավ, միակ բառը վերջում ասացի ապրես, ու ինքս իմ մեզ հենց ուրած դուս եկա, հասկանում ես, որ դրա մեջ այդ քո շնորհքն է։ Բայց կա նաև մի հատ սենց մի բան, երբեք չպտի դու այդ չես անում նրա համար, որ ասեն, ո, այդպես է պահին սովորացրեց, որ պահին դու սկսեցիր մտածել, որ այ բոլոր նրանքում համար դու ինչ-որ մի բան արել ես, ուրեմն իրանք պտի ամբողջ կյանքում քեզ շնորհակալ լինեն, ու կորած ես, արա, մալավություն արա, քցի ջուրը, քցու այդ ջուրը մի քցի բաց թող, հա, ավելի լավ։ Հիմա կհիշի, ավելի լավ, չի հիշի, կասի, որ ինքը այդպիսին էր ծնվել, ինքը տաղանդ էր, երկրից իջած, ասենք, թե այսպիսի շնորհք ուներ ու ինքը մտավ վիրահատարան արեց, այդ թող ասի, ինչ վատ, թող ավնի։ Դրա համար դու անում ես, որպիսի գործը առաջ գնա, որպիսի սերունդը կրթվի, որպիսի լավ բժիշկներ ունենանք, որովհետև այդ լավ բժիշկը կարող է, չգիտեմ, 20 տարի հետո կամ 30 տարի հետո, երբ որ ես արդեն աշխատող բժիշկ չլինեմ, կարող է ինքը փրկի իմ երեխայի կամ իմ հարազատի կյանքը, ու դա է կյանքի օրենքն է։ Դրա համար, հա, ինչ որ անում ես, պետք է անես առանց ակնկալիքների, ուղղակի անես քո աշխատանքը ու լավ անես։ Հիմա, երբ մենք խոսում ենք կլինիկական օրդինատորների մասին, այսօր գոյություն ունի նաև, չէ, որոշակի դու ուզում ես լավ մատերիալի հետ աշխատես։ Հակնաբար։ Եվ այո, կա այդպիսի գաղափար, օրինակի համար ինձ շատ են հարցնում, որովհետև
չգիտես որտեղից է գալիս, ով այդ տարածում, ով աշխատում, որ աղջապահության ազգային ինստիտուտի ասենք դիպլոմ ինչ-որ բանով տարբերվում, չգիտեմ, այս մեկինը լավն է, այն մեկին իրականում, ասենք թե դա աբսուրդ է, կա ընդամենը մեկ ձևանմուշ, մեկ տեսակի դիպլոմ, և այո, կան տարբեր ամբյուններ, և ես չեմ թաքցնում, որ ինչի՞ չէ, լավ ուսանողի, լավ կլինիկական օրդինատորի համար շատ հաճելի է, երբ որ քեզ մոտ գալիս է լավը, դու ուզում ես լավի հետ աշխատես, օրինակ եթե ես տեսնում եմ ուրիշ ամբյոնում լավ օրդինատորը, նախանձում եմ, ասում խե գնացեն դեր, կներեք, էլի մի բաց ես ընդհատեմ, որ խնդրեմ այդ լավի սահմանումը գտակ, որ մենք իմանանք որն է լավը, որ գանք ձեր մոտ արդեն լավը, կամ եթե չգիտենք դառնանք միջև ամբողջ ընթացքում կրթված, աշխատասեր ու շատ եմ խնդրում, էլի ոչ մեծամիտ. Ցավոք սրտի գալիս են այսօր բժշկական համալսարան, կապ չունի, մասնավոր պետական, հա, ավարտած երիտասարդ մասնագետը գալիս է, մտնում է վիրահատարան, ասում է, կանգնի, արի փորձենք հասկանանք, որում ինքը ուզում է դառնա գինեկոլոգ. Դու լապարասկոպիայով մտել ես այնի խորոջ, ասում, սկսում ես, ես չեմ ասում անոթները, ես չեմ ասում ներվերը, ասում ես, ես ինչն ենք, երկար մտացում է, ասում է, լյարդն է, ինքը չգիտի, հետո արձկում ես, ասում ես, ես ինչն է, ես որ օրգանն է, ասում է, արգանդն է, ասում ես, օքեյ, արգանդի դեմը ինչն է, մյուս օրգանդը, արգանդի առջևում, այս ինչն է, երկու օքեյին, իրար հետ քննարկեցին, և քննարկումը վերջում ասցին, ուղի գավիկն եմ, այմ որ ուզում ես ասես, բալիկ ճան, ախր լավ, հեջ որ չէ, դու քո անատոմիայի մեջ ասեն կառուցվածքի մեջ, ոնց պատկերացնում, աղիկը արգանդի առաջ, ես չեմ սիրում տեստերը, չնայած թե դա համաշխարհային ամբողջ փորձն է տանում, ես չեմ սիրում մեծամտությունը, այս վերջերս շատ եկան երիտասարդ մասնակետներ, ես ձեր ասեմ, այդ խնդիրը կա տարբեր տեղերում, այդ տվում նաև ասենք թե Ռուսաստանում, ժամանակին շատ ընդունված էր գտնել Ռուսաստանում սովորել, այնտեղ սովորացնում են, այնտեղ տալիս են, այս վերջերս իրար հետևից Մոսկվայից եկան երիտասարդ բժիշկներ, բժշկուններ, որոնք ուզում էին աշխատել մեր կլինիկայում, ձեր կայսը սկսում է գլուխ գովել, ասում ես, դե ինչ գիտես անել, այս, ասում ես, հաստատ գիտես, հո, ասում եմ, նայ ասեմ, 5 րոպե է, բարձրանում ենք վերև, վիրահատարան մտնում ենք, տալիս եմ ձեր, տսում լյարը, մտնում ենք ասեմ, դե, սկսենք, կարաս, դե ինձ չէին տալիս, որ անեի, ասում բա ներքևը 5 րոպե առաջ պատմում էիր, թե դու ոնց ես է, թե ինչ քեզ համար սենց մի վարկյանի, խես սուտ խոսում, ինչ ես գլուխ գովում, բայց նաև կա հակառակ կողմը, ամեն ինչ ունի, էլ եմ ասում, միշտ կան, ես երբ որ ես աշխատում եմ ռուսկաբանության կենտրոնում, ասենք ես ավարտել եմ կլինիկական օրդինատորան, ես ավարտել եմ ասպիրանտորան, ես պաշտպանել եմ թեկնածական թեզս, ես արդեն դասավանդում էի ռուսկաբանության ամբյոնում, բայց մեր մոտ այն ժամանակ չկար էնդոսկոպիկ վիրաբուժություն, ու ես գնացի Ֆրանսիայում սովորելու, դա համասարանական կլինիկա էր, որտեղ կային կլինիկական օրդինատորներ, ես արդեն բժիշկ եմ, ես արդեն դասախոս եմ, ու որ լացես գալիս էր, որ ես հասկանում եմ, որ երրորդ չորրորդ տարվա Ֆրանսիայի կլինիկական օրդինատորը ինձ ցլավ է վիրատում, սիրտս պայթում էր, ասում էի, ես ուրեմն, ինչքան հետ եմ ընկել, այսինքն ես առնվազն մի 10 տարի հետ եմ, հիմա ես ուզում եմ, որ մեր երեխեքը ճիշտ ընտրություն կատարեն, և ես ասում, օքեյ, ընտրեք, նայեք, գնացեք, քննարկեք, մենք բաց դռների օրեր ենք անում, մենք ամառային դպրոցներ ենք անում, գնացեք, եկեք, տեսեք, ով ոնց է անում, հասկացեք, ու դրանց հետո մեղավորները մի գտնման եկեք, որ այ ինձ չսովորացրեցին, այս գուցե դու չգտար նրան, որ քեզ պատրաստ էր սովորացնել, ուղղակի դե քեզ համար ավելի հավես, դու չուզեցիր ծանր բանի տակ մտնես, որովհետև եթե գալու է ինձ հետ աշխատի, ինքը 4 տարի առավոտից գիշեր հիվանդանոցում ապրելու, եթե իրան այդ տարբերակը ձեր, բայց ինքը դուրս է գալու լավ մասնագետ,
ինքը դուրսագալու կայացած մասնագետիկ, կարա ամենտեղ աշխատի, ամենտեղ իր տեղը գտնի։ Բայց այն մարդը, որ մտածում է, դե լավ, գամ ուրեմն երկու ժամ պտտվեմ գնամ, չգիտեմ, այսօր էս կաֆեում, այն օր էն կաֆեում, այսօր հարսանիքա, այն օր համերգա, իհա, ինքը ինձ պետք չէ, ես էլ իրան պետք չեմ, ու հետո հակառակ կբողոքի, կասի ինձ լավ չէին սովորեցնում։ Ես կուզեմ խոսենք մի քիչ ֆինանսական կոմպոնենտից էլ, գինեկոլոգիան ամենաթանկ արդյունատուրաներից է, ամենաթանկերից, այսինքն ես այսքան խոսակցությունից հասկացա, որ եթե դու վճարում ես այդ գումարը, որը որ մի միլիոն ու ավել է, դու արժանի հետ կստանաս, եթե դու իրոք ուզում ես հետ ստանաս, էլ այդ ամեն ինչը, եթե չէ, ուրեմն ոչ էլ փորձի վճարես այդ ամեն ինչը։ Մեկ էլ կուզեի հասկանալ այդ ընթացքում, որ ինքը անընդհատ հիվանդանոցում է լինելու, ինչ-որ ֆինանսական աղբյուրի հետ կապված, եթե ունեք ինչ-որ ֆինանսական խնդիր ունին, միգուցե ունեք կրթաթոշակի հնարավորություններ ամբյոնում, միգուցե այլ հնարավորություններ կան, որ եթե մարդը իրոք ուզում է գինեկոլոգ դառնա, բայց այդքան գումար չունի, որ վճարի տարեկան վարձ, ինչ-որ հնարավորություններ առաջարկում եք, թե պետք է կարողանալ այլ ձև օգնել, ինչ-որ ուրիշ ձև կազմակերպել այդ հարցերը։ Ցավոտ հարց է, իրականում ցավոտ հարց է, ուրեմն եթե փորձենք քննարկել ֆինանսական կողմը, որից սկսենք, արդյունատուրների թե բժիշկների։ Եկեք արդյունատուրներից սկսենք, սկսենք արդյունատուրներից։ Մենք ունենք այս տարի, օրինակ, կար մի քանի տեղ դրված էր նաև մանկաբարձություն և գինեկոլոգիա, այսինքն նպատակային արդյունատուրը, երբ հետո դիմում ես ու հետո գիտեք, պարտավորվում ես աշխատել, մարզում աշխատել։ Ես ձեզ ասեմ, շատ լավ տարբերական, այսինքն դու չես վճարում, քո փոխարեն վճարում է պետությունը և հետո մի քանի տարի էլ աշխատում ես մարզում։ Հիմա նայեք, եթե այդ առավել ևս դու ձեռք ես բերում գիտելիքներ ու փորձառություն, մեր մարզերում շատ համարյա շատ քիչ մարզեր կան, որտեղ էնդոսկոպիկ վիրաբուժությունը օրինակի համար զարգացած է, այսինքն դու հերիք չի սովորում ես, դու արդեն ունես քո աշխատանքի տեղը, պլյուս մի քանի տարի էլ այնտեղ մեծ փորձ ես ձեռք բերում, կամ մնում ես այնտեղ, որտեղ քեզ համար արդեն կոմֆորտ զոնա է, կամ արդեն գալիս ես Երևան ֆուլ ամբողջ փորձառությամբ։ Տարբերակ, որ չես ուզում ոչ մի տեղ գնաս, քեզ համար Երևանից այն կողմ աշխարհ չկա, հա, ես ընդունում եմ, որ էլի շատ հարաբերական է, հիմա այդ 1 միլիոն վճարը շատ է թե քիչ, բարդ է ասել, որովհետև եթե մենք նայում ենք, չգիտեմ, ամերիկյան համասարաններում ուսուցումը տարեկան 60-70-80 հազար դոլարա, եթե մենք նայում ենք եվրոպական համասարաններում, որտեղ 20-30 հազարա, և եթե վերցնում ես հայկական, որ ասենք թե 3000 դոլարից պակասա, դե, բայց դե հա, մեր եկամուտներն էլ Հայաստանում, ես ընդունում եմ այդ ամեն ինչի մեջ, ով ինքս եմ անցել, այնպես չի, որ չգիտեմ, կամ այնպես չի, որ այդ գումարները տենց շատ հեշտ եմ ժամանակին վճարել, բայց ես կարծում եմ, եթե դու հասկանում ես, որ դու ունես ապագա ու դու ունես նպատակ, կայլը և դիմանալ ու անցնել այդ ամեն ինչ միջով, այս վերջերս մի քանի ծրագրերի եմ դիմել գործընկերների հետ, շատ ուզում եմ բերել կլինիկական հետազոտություններ և երեխեքին էլ զգուշացրել եմ, որ կլինիկական հետազոտություններին մեծամասամբ ընկերկելու եմ հենց օրդինատներին, որովհետև կլինիկական հետազոտությունների մեջ փող կա, ու ասենք թե ես ցանկություն չունեմ դրանով գումար աշխատել, ես ուղղակի ցանկություն ունեմ այդ ծրագրերի մեջ արդյունատուրներից, օդուպես չեմ ուզում ինքը գնա գիշերը ապտեկայում աշխատի, կամ ինքը գիշերը գնա, չգիտեմ, շտապօգնության վրա աշխատի, ցերեկն էլ ցած կիսաքնած գա ինձ մոտ, ու որ անհասկանալի մի հատ վիճակ, ես ընդունում եմ, և իրականում ես կարծում եմ, որ
այս կլինիկական օրդինատորան դա ժամանակավոր ու արդեն ժամանակավոր է մոդելը, եւ մենք պիտի գնանք ռեզիդենտուրայի տարբերակով։ Ինչո՞ւ է տարբերվում կլինիկական օրդինատորան ռեզիդենտուրայից, չգիտեմ, պատկերացնում եք։ Ահա, դե ռեզիդենտուրայի ժամանակ վճարվում է։ Ռեզիդենտուրայի ժամանակ վճարվում է, բայց ռեզիդենտուրայի ժամանակ վճարում ես, ասենք, վճարումը կլինիկան։ Ահա։ Այսինքն դուք եկել եք, ասենք, թե մենք մեր կլինիկան, ասենք, թե բազա է, եւ կլինիկան ցես վճարում է, բայց ես ասում եմ, աշիտ քերթում է, ասենք, դու աշխատում ես 3 բժշկի տեղ, բայց ստանում ես բժշկի շատ ավելի ցածր աշխատավարձ։ Մոտապես այն ինչ որ աշխատի բժիշկը, դրա կեսը դարձես, այժմ աշխատուր բոլորին ծառա տալիս, ու ամբողջ աշխարհում այդպես, հա, այսինքն ռեզիդենտը դա ճող չի ապրում, ռեզիդենտը կարողանում է ինքն իրան պահի, ինքն իր կարիքն է եւ ինքը սովորում է, որ հետո ավարտեց, արդեն ինքը աշխատի, ապրում ծավ գործը ռեզիդենտների վրա, դա նորմալ է, դա ճիշտ է։ Այս կլինիկական արդինատուրան ես անկեղծ ասած համարում եմ, որ արդեն իրան սպառած տարբերակ է, եւ հա, պետք է հասկանալ այնպիսի մոդել, որպիսի և կրթական օջախը կարողանա իր ֆինանսական հարցերը լուծի, և նաև ուսանողները չէ, որ պիտի դրա համար վճարեն, բայց այդ պարագայում նաև պիտի քանակը շատ խիստ կրճատվի, այսինքն մեզ այդքան անթիվան համար մասնագետներ պետք չեն, մեզ պետք են քիչ, բայց լավ պետությունը դա կանի, մասնավորը կանի, այնտեղ տարբերակներ շատ են, հիմա տեսեք, եթե այդպես կորանանք, փորձեմ բացատրել, այսօր կլինիկական օրդինատորը, երբ որ գալիս է, օրինակի համար, գալիս է ամերիկյան կենտրոն, բազե, ամերիկյան կենտրոն պայմանագիրակնդրը կեքել, որ ինքը աղջապահության ազգային ինստիտուտի համար բազա, հիվանդանոցը ոչինչ չի ստանում, հիվանդանոցը մի բան էլ ինքը սենց տալիս է, որովհետև այդ կլինիկական արդինատորը, որ գալիս է, չգիտեմ, իմ ու ձեռնոց է ծախսում, դիմակ է, բախիլ է, էս է, էն է, այսինքն մի բան էլ հիվանդանոցը իր վրա ինչ որ բան ծախսում է, բայց հիվանդանոցի օգուտը որն է, դա ընդամենը մնում է հիվանդանոցի բարի կամքի վրա, հիմա վաղը հիվանդանոցը չի ուզում, ասում է, չէ, գիտես ինչքան զզվացրին ինձ էս արդինատորները, չեմ ուզում էլ իրանց տեստեմ։ Հա, դրա համար այդ ամեն ինչի համար մոդելները տարբեր են, գուցե պետությունը պիտի վճարի, ընդ որում պետությունը պիտի վճարի եւ կրթական համակարգին, այսինքն որ ես եմ աշխատավարձ եմ ստավոր սովորացնեմ, եւ գուցե ինչ որ մի ձեւ արդեն հիվանդանոցը իր հերթին պիտի վճարի կլինիկական բանի ռեզիդենտին, որն էլ աշխատում է, այժան աշխատուժա, այն բժիշկ չեմ պահում, այն ապահում եմ ռեզիդենտների, այն գործը, որ պետի բժիշկը X գումարով անել, կես X-ով ռեզիդենտները կանեն, պետք է սկսել, որ շակի մասնակցությունների գծով դա արդեն սկսել է, ես անպայման ուզում եմ, որ այդ ամեն ինչը նաև լինի մեր մասնակցության, եւ ես վստահ եմ, որ մի քանի տարի հետո, ուզենք թե չուզենք, այս կլինիկական արդյունատուրաները իմ կարծիքով իրանք իրանց տեղը իջելու են ռեզիդենտուրանի։ Հիմա գանք ֆինանսական կողմին, ես այդ ամեն ինչը միշտ շատ բաց եմ ու իմ արդինատորները շատ լավ գիտեն, ես ամեն ինչը ցույց եմ տալի, բացատրում եմ, ասում եմ, ու ինձ թվում է իմ արդինատորները շատ ուրախանում են, երբ որ տեսնում են, որ ես երբեք որևէ մեկից փող չեմ վերցնում, այսինքն այն ինչը որ ես օֆիցիալ աշխատում եմ ինձ լրիվ բավականացնում է, եւ եթե անգամ ինչ որ մեկ ուզում է ինձ բերի շնորհակալություն, այդ ես չեմ վերցնում, դա իր պրինցիպներն է, կապ չունի ինքը պետ պատվերով վճարվել վճարովի տարբերակով, չեմ ուզում, էլ եմ ասում ինչի, որովհետև ես բավականին լավ հարցատրվում եմ օֆիցիալ ձևով, հիմա եկեք փորձենք հասկանանք, ինչքան գիտեմ Երևան քաղաքում մոտավորապես պլյուս մինուս մոտավորապես 1000 գինեկոլոգ կա, հազար, այո, դե հաշվեք ծննդատները, հաշվեք պոլիկլինիկաները, հաշվեք հիվանդանոցները, այո, ժամանակին սրանից 15 տարի առաջ 800-ից ավել էին, ես կարծում եմ, որ ինքան արդյունատար ամեն տարի որ աշվում, ու թող լավ 1000 չէ, թող 900 լինի կամ, բայց շատ չի, ինքը ընդհանեն մի միլիոն չի Երևանի բնակչության միլիոնը, չեն քննարկում շատ է թե քիչ է, ֆինանսական տեսակետից, հա, ասենքն բնականաբար պոլիկլինիկայի գինեկոլոգը եւ ասենք ակտիվ վիրահատող գինեկոլոգը ֆինանսական տեսակետից դրանք շատ տարբեր բան են, օքեյ, հա, գնում ենք մյուս կողմից,
Ես մի անգամ փորձեցի ինձ համար հաշվել, ինձ թվում է, որ ասենք վիրահատությունները դրանք շատ ավելի լավ արծաթերվող չէ գումարային։ Ես կարծում եմ, որ վիրահատությունների մոտավորապես, չգիտեմ, 80-90% կատարում է մի 10-15 հոգի։ Այդ 1000-ից։ Okay. Բա մնացածը ո՞նց են ապրում։ Ես չեմ ասում մնացածը ո՞նց են ապրում։ Ես կյանքը այդպիսին է։ Կյանքը այդպիսին է և կյանքը ունի իր կանոնները։ Ես 5 թե 6 տարեկան էի, կամ 4 եկաուղը, ինձ տարան լողի։ Հա, ինձ տարան լողի, ես գնացի լող պարապելու, ես իմ մարսչի դեմքը չեմ հիշում։ Ես չեմ հիշում այդ մարդու դեմքը, բայց ես հիշում եմ, որ մի անգամ ինքը ինձ ասաց, արի մենք խոսելու բան ունենք, մոտապես էլ եմ ասում, եի մի 5 տարեկան էի, ինքը ինձ նստացրեց, ես չգիտեմ, այդ մարդը կա, չկա, ասենք թե, որտեղ այն ժամանակ բավականին արդեն տարիքով էր, ասաց, գիտես, ռուս էր, ռուսախոս, ասաց, սպորտում զանիմայուցը միլիոնը, չեմպիոնում ստանույցը ադին, ասաց, մնացածը դու որոշի, դու ուզում ես լինես այդ միլիոններից որևէ մեկը, քեզ համար դա գնա, քեզ համար լող, ուզում ես կամ ուզում ես դառնալ լավագույնը, այդ դեպքում կներես, բայց պետք է ճանկ թափես, նույնը բժշկության մեջ է, դու կարող ես լինել միջակություն, դու կարող ես քեզ համար գնալ օրվա մեջ կոֆե խմել, են կողքի բժշկիտ հետ մի քիչ բան բասել, են մի քիչ անեկդոտներ, մի քիչ բացես ինտերնետում տեսնես ինչ ա ոնց ա, դե մի հատ երկու հատ հիվանդ օրվա ընթացքում ընդունել, ու հետո անպայման բողոքել, որ փող չկա, գործ չկա, լավ չի, ես ընդհանրապես երկիր չէ, և կարող ես, երբ որ քո ընկերները գնում են կաֆե, գնում են, չգիտեմ, ֆուտբոլ, գնում են այս, գնում են այն, ասես, գիտեք, տղիկ ջան, ես գործ ունեմ, նստես կարդաս ինքդ վրա աշխատես, մի քանի տարի հասկանաս, որ չէ, դու աշխատում ես քո ապագայի համար, մի քանի տարի քեզ մի քիչ նեղություն տա, տանջվես, ու հետո վայելես, ու հետո զանգես, ասես, չէ գալի գնանք ֆուտբոլ, չգիտեմ, ընդ որում սա բժշկությանը չի բացարձակ միայն վերաբերում։ Դե ամեն ոլորտում, եթե ուզում ես հաջողվես, պետք է ստաբիլ աշխատել։ Նույննա։ Ինչա մեկը լավ ֆուտբոլիստ դառնում, մեկը վա։ Հե որովհետև այն մեկը առավոտից իրիկում տանջում է, պարապունքից հետո գնում է ինքը, էլի հա բանջուր եմ ասել, մի քիչ է պիտի տաղանդ ունենաս, մի քիչ ֆիզիկական է անվրդյալ, բայց այդ ֆիզիկականն էլ չեք պիտի պարապես պարապահանես, այն մյուսը հենց դուս է գալիս սիգարետը կպցնում ա, սկսում ա ծխել, հետո լսում ա դեպքը, գործ չկա, լավ թիմում չէ վերցնում խաղալու։ Հիմա նույնը էլ եմ ասում բժշկության մեջ, հա, և կան դեպքեր, ես ունեցել եմ կուրսեցիներ 20 քանի տարի առաջ, որոնք որ այ ձեր ասած գումար չունենալու պատճառով թողեցին բժշկությունը, որոնց դեմը փակեցին, ասենք թե իրանց ղեկավարները չթողեցին, որ աճեն, իրանք թողեցին բժշկությունը, ես գիտեմ, իմ ընկերներն էին, ու ես ամենայն անկեղծությամբ ասում եմ, իրանք ինձնից լավ բժիշկներ էին, հաստատ ինձնից լավն էին, ու այնքան ափսոս էր, որ իրանք թողեցին, ու այդտեղ այո ֆինանսական հարցերն էին։ Հիմա այդ նույնը ես չեմ ուզում, որ լինի այն երեխեքի հետ, որոնք կապում են իրանց հույսերը մեզ հետ, իմ ամբյոնի հետ, ասենք թե մեր ազգային ինստիտուտի հետ, հա, այսինքն ես ուզում եմ, որ եթե երեխեն, ես ասում եմ, եթե դու ինձ հետ եկել ես պայմանագիր ես կնքել, դու ինձ ես պետք է պահանջես, իմ բաշնի բժիշկը ինձ հետ աշխատողին ես ոչ մեն չկարա պահանջի, ինքը իր արդյունատուրան ավարտել է, թող եկել է, թող աշխատի, ես պարտավոր չեմ, ես իրան իհարկե կսովորացնեմ, այդ ուրիշ հարց է, բայց ես իրան պարտավոր չեմ սովորացնել, թող գնա իր բոլոր բողոքները հայտնի իր կլինիկական արդյունատուրայի ղեկավարին, դու եթե իմ արդյունատուրն ես, դու պետք է գաս, ասես, պարոն Տերմինասյան, մի հատ արի տեսնենք, այս մեր արդյունատուրայի պլանն է, այս մեր արդյունատուրայի պլանը, ուրեմն ես պետք է արած լինեմ այս բաները, ես իմ պարտավորությունը եկա, թերանում եմ, չեմ թերանում, ես ինձ հասնողը անում եմ, խնդրում եմ դուք էլ ապահովեք, խնդիր չէ։ Իսկ մարզերի հագեցվածությունը ոնցն է,
Ուտեվ Երևանում հա նու 1000 գինեկոլոգը իմ կարծիքով շատ է ու տեղավորվել ոլորտային աշխատանք գտնելը ամենեն դեպս ավելի բարդ է քան մարզերում։ Հավատա չեմ, չէ։ Չէ։ Հավատա չէ, որովհետև լիքը տեղեր կան, որ լավ մասնագետի կարիք ունեն։ Լիքը Երևանում, որոնք ընկած ման են գալիս, ասում են լավ բժիշկ են ուզում։ Վերջը վերջո, եկեք անկեղծ լինենք, բժշկությունը բիզնես է։ Երբ որ բոլորը հիշում են խեղճ ու կրակի Հիպոկրատի երթուն, ախր դե հասկացանք, պարզ է, որ բժշկությունը տարբերվում է, չգիտեմ, առևտրից կամ սրանից կամ նրանից, ասենք թե չի կա, բայց վերջը վերջո դա բիզնես է։ Աշխարհում ոչ մի բան անվճար չկա։ Ուղղակի միտեղ դու ես վճարում, միտեղ քո փոխարեն պետությունն է վճարում, այն երրորդ տեղը ապահովագրական ընկերությունն է վճարում, բայց բժշկությունը ինքը շատ ծախսատար ոլորտ է։ Ես չեմ կարող ասենք, թե ես էքստրասենս չեմ, ես չգիտեմ, հիպնոսին չեմ տիրապետում, ես չեմ կարող նայեմ հիվանդի աչքերին ու իրան բուժը։ Ինձ պետք են դեղեր, ինձ պետք են սարքավորումներ, ինձ պետք են միջոցներ, իսկ այդ ամենը գումար է, ու այդ օդից չի ընկնում։ Այսինքն դրա համար չոր մեկը պետք է ինչ-որ բան վճարի։ Հիմա բիզնեսի կանոններով այսօր Հայաստանում, գոնե Երևանում մեծամասնությունը բժշկական հիմնարկներ, ճնշող մեծամասնությունը դեռ սեփական են։ Եվ նրանց տերերը բնականաբար բիզնեսմեններ են, որոնք ունեն բիզնես շահեր։ Ու երբ որ դու ունես շատ հիվանդ, երբ որ դու ունես շատ վիրահատություններ, երբ որ բնականաբար դու այդ կլինիկային գումար ես բերում, դու շահ ես ապահովում, ինքն էլ ասում է, դե արի տեսնեմ, ինչ ես ուզում, ինչով քեզ կարող եմ օգնել, ինչ նոր սարքավորումներ բերենք, որ դու ավելի շատ աշխատես, ավելի շատ գումար բերես, ինչ քեզ համար պայմաններ, ուղ ուր աղարկեմ քեզ գնաս, ինչ սովորես, ինչ անես, այդ տրամաբանական է, նորմալ է։ Գումար դնես, որ գումար հետ կա։ Հա, հա, ես ձեզ հավատացնում եմ, այսօր Հայաստանում խոշոր բուժ հաստատությունների ղեկավարները, դրանք շատ խելացի լուրջ բիզնեսմեններ են, դրանք շատ լուրջ խելացի մարդիկ են, շատ լուրջ խելացի բիզնեսմեններ են, ու դա շատ լավ է, որոնք անընդհատ, որոնք գնահատում են, որոնք տեստում ես, այն մեկի համը գնատես, ավես բժիշկը ես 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 բաներն անում, օքեյ, արի քեզ համար ես, բայց դրանից ո՞վ է շաղում, դա շաղումը սովորական մարդը, որը ասենք թե չգիտեմ 10 տարի առաջ այդ սարքերը չկային, կներ կմեռներ, հիմա այդ սարքերը Հայաստանում կան, բուժվում է։ Հիմա էլ եմ ասում, մեկի համար պետությունն ա վճարում, մեկի համար ապահովագրությունն ա վճարում, մեկը ինքն ա վճարում, բայց դա նորմալ է, ամբողջ աշխարհում այդպես։ Հիմա մնացածը ասենք, թե երբ որ գալիս են ու մտածում են, որ պետք է առողջապահությունը ինչ-որ միացեն, չէ, դա բարեկործական ինչ-որ հիմնարկ չի, որտեվ եթե դու գնաս ինչ-որ բարեկործական հիմնարկի, մեկ, երկու, երեք, ամեն ինչը կվերջանա, ամեն ինչը կփլվի, կմաշվի ու վերջ, ոչ մի բան չես ունենա։ Բայց էլ եմ ասում, պետ խանութ չի, դու ոչ պոնչիկ ես վաճառում, ոչ ասենք թե շինանյում, երբ որ դու քո մոտ մտնում ա մարդ, ինքը կարող ա 10 անգամ բացատրես չհասկանա, դու համբերատար, պետի 11-րդ, 12-րդ, 20-րդ անգամ համբերատար իրա հետ խոսես, որտեվ քո դիմաց սովորական մարդ չի, քո դիմաց հիվանդ ա։ Երբ որ մարդը մտնում ա քո մոտ, առաջի բանը, որ դու մտածում ես, դու պետի մտածես, որ ես մարդը հիվանդ մարդ ա, որ ես մարդը ունի քո օգնության կարիքը, որ դու պարտավոր ես, որովհետև դա քո աշխատանքն է, դու ի սկզբանե ընտրել ես այդ մասնագիտությունը։ Երբ որ գալիս են ասում են ինչ-որ մեկը, ասում է բժիշկի վրա մուննա թեր գալիս, ասում ենք, որ նորմալ բժիշկ չի, դու իրավունք չունես ոչ մեկի վրա մուննա գալի, որովհետև դու ես չէ ընտրել այդ մարդը, ոչ ոք չի ծեծել, ստիպել, ասենք թե ուզում էիր մուննա գայիր, գնայիր, չգիտեմ, դառնայիր ոստիկան, ասենք թե ինչ դատախազություն, քննի աշխատեիր, ճղային դեմքով նստեիր, ասեիր հանցագործների հետ խոսեիր, այդ մարդը հանցագործ չի, այդ մարդը ընդամենը հիվանդ է։ Եվ որ պահին դու, չգիտեմ, կորցրեցիր քեզ, որ պահին դու սկսեցիր այդ դեկուս հավասարը հավասարի, դուք հավասար չեք, այդ մարդը դուժած մարդ է, ինքը օգնության կարիք ունի։ Եկեք մի քիչ էլ խոսենք բուժինֆոյի մասին։
իմ մանկության ամենասիրելի առողջապահական հաղորդումը։ Ես բոլոր տեղերում ասել եմ, հիմա նորից կկրկնեմ, ձեր օրինակն է եղել այն ոգևորիչ կերպարը, որ ես որոշել եմ բժիշկ դառնամ, դրա համար շատ շնորհակալ եմ ձեզ։ Այդ 14 տարվա ահռելի մեծ աշխատանքը, որ դուք կատարել եք, շատ-շատ մարդկանց է կրթել, դաստիարակել, ինչ-որ հիվանդություններ վաղ փուլում ախտորոշվել է, ինչ-որ մարդկանց երազանք է տվել, ու այդ հրաշալի ծրագիրը ոնց որ մոտեցավ իր ավարտին։ Ծրագիրը հիմա իմ պրոդյուսերությամբ իմ վարելով է մոտեցել ավարտին, ինչքան գիտեմ հեռուստաընկերությունը, ինչքան չեմ տեսել եմ հեռուստաընկերությունը շարունակում անում է։ Իրականում ես սիրում եմ ամեն ինչը միշտ ծրույց ստեղծել, այսինքն օրինակ բաժանումը, որտեղ աշխատում եմ, զրույց։ Այնտեղ ոչ մի բան չի եղել, այսինքն ես եկել եմ առաջ վիրատությունները բուժքրոջ հետ, իրար հետ աշխատել ենք, հետո նոր այդ ամբողջ թիմը հավաքվել է։ Նույնը վերաբերում էր բուժինֆոին, երբ որ այն ժամանակ կոչվում էր մի վնասիր, երբ որ ես ինձ ստացա առաջարկություն, ինձ առաջարկեցին գնացի այդ կաստինգին, ես շատ վախենում էի, հետո այդ հիմա այդ ռիլսերը, բաները, այն ժամանակ հեռուստատեսությունը շատ ավելի մեծ ծանրակշիռ էր, լուրջ էր, ու երբ որ ես հարցնում ուսմի գնամ, ասում էին դու դերասան չես, ասենք միջից ծանր պայի բժիշկ ես, ես շատ երկար մտածում էի, արժի գնալ, չարժի, այդ հեշտ չի տրվել այդ որոշումը։ Բայց այո, գաղափարը այդ էր, որ ես միշտ հիշում եմ իմ առաջին հարցազրույցը նույն հեռուստաընկերության, ասենք ինչի ես եկել, ինչն է, բացի եթե ես աշխատեմ ու իմանամ, որ մի հոգի այդ հաղորդման շնորհիվ ինչ-որ մի բան գլխի անգել, որ իրա մոտ վայ ես ինչ հիվանդությունը գնացել է, դիմել է բժշկի ու իր առողջությունը կամ կյանքը փրկվել է, ուրեմն այդ հաղորդումը իմաստ ունի ու իմ ամբողջ կատարած աշխատանքը իզուր չի։ Ես գիտեմ, որ այդպիսի մարդիկ մեկը չեն, երկուսը չեն, 10 ու 20-ը չեն, և այո, 14 տարի մենք աշխատել ենք ու փորձել ենք անել ամենալավ ձևով, ունեցել ենք շատ լավ օրեր, ունեցել ենք շատ վատ օրեր, անախորժություններ, որովհետև ցավոք սրտի բժշկական համակարգում նույնպես կան անասելի, ասենք թե, թյուրիմացություններ, և ես օրինակ, երբ որ վերցեցի հաղորդման նաև պրոդյուսերությունը, ես պայման դրեցի, որ պիտի գոյություն ունենա այսպիսի սև ցուցակ, այսինքն կային կլինիկաներ կամ բժիշկներ, որոնք ոչ մի դեպքում չէին կարող հայտնվել այդ հաղորդման եթերում, ու ինձ նույն տնօրինությունը ասում էին, բայց չէ, որ առողջապահության նախարարությունը իրենց լիցենզիա է տվել, այսինքն առողջապահության նախարարությունը իրենց ընդունում է, մի քիչ նորմալ չի, որ հեռուստատեսությունը, մասնավոր հեռուստատեսությունը ունի իր գովազդային կոմպոնենտը, ու դու կանգնում ես, ասում ես ոչ, ասում ես հա, չի կարա տենց բան լինի, այս մարդը չի կարող, որովհետև ասենք թե, չգիտեմ, այն բժշկական կենտրոն, որ առավոտից գիգի, իդեպ հիմա էլ այդ ամենը գոռում է, որ ինքը ψորիազա բուժում, ինքը չի կարա մտնի մոտ եթեր, որտեղ թե ինքը ψորիազա բուժում էր, հիմա այն արդեն մի 3 անգամ պիտի Նոբելյան մրցանակ տված մեն, ու մենք ժուլիկ են, ես չեմ կարա ժուլիկին բերեմ կանգնացնեմ կողքս, որտեղ դեպքում ես էլ էի դառնել ժուլիկ։ Ես ունեի պրինցիպները, ու ես երկար տարիներ կարողացել եմ այդ պրինցիպը պահել, ես ունեի յուր, որը որ ասենք մի անգամ եկա անցին թեմա ենք որոշել, ես կյանքում չեմ մոռանա, տզրուկաբուժության մասին, չգիտեմ որքանով եք ծանոթ, ես որոշեցի հետազոտել, տեսնել էդ ինչ ա, այդ հիրուդին ասածը նյութը, բիոլոգիական ակտիվ նյութը, որը որ ինչ անում, տզրուկին գոյտնում ես, ասենք թե ինքը կծումը, ինքը այդ բիոլոգիական ակտիվ նյութը սենց սպրես կանում, ներարկում է քո արյան մեջ, և չրիկացնում է, մակարդելությունը նվազեց, տեղա ինչ ինքը, հա, և պատկերացրեք, որ մի անգամ փորձել եմ, ձեռքիս վրա այդ տզրուկին դրեցինք, 24 ժամ չէր կանգնում արյունը, այդ փոքրիկ սենց ասեղի ծակացա, բայց ինքը անդորում նկարանում է ժանուկ են, որ անդատ խանգարվում է, այլ սանտավիկ ես կպցնում է լեզ են, այդ արդային անում, ու ենք հիմա բերում են, ներկացնում են, տարիները անց է կարող եմ պատմել,
ասեն խնդրում ենք էլի սրան խնդրել են իրանց համար, որ իրանց եթեր տրամադրենք, բան մի հետ տիկին էր, ասեցի ձեզ ոնց պետի ներկայացնեմ, ասեց տզրուկաբուժության կենտրոնի գլխավոր բժիշկ որդեն խնդալու էր, ասենք տզրուկաբուժության կենտրոնի գլխավոր բժիշկը հիմա բերել են, մեկին էլ նստացրել են պարանոցին, միջով սա տզրուկ են գցրել, ասեմ դե հիմա պատմեք, ինձ հուսով եմ, որ ինքը պետի պատմի այդ հերուզինը ինչ անուց, ասեմ դե ճնշումը բարձրեր, տզրուկներին գցրել ենք, որ ճնշումը իջացնեն, այս ղեշ տզրուկը որ քաշի քաշի մի 4-5 գրամ արյուն թող քաշի, լավ 10 գրամ քաշի, հիմա հասկանում եմ, որ հեռուստատուղ սխալ կհասկանա, պատասեմ չի, ասեմ գիգեք, եկեք բացատրենք, ասեմ որ ինչ մեխանիզմով, էլի մեզ այդքան հետաքրքիր չի այդ իրանց քաշած արյունը, ասես չի, ինչի հետաքրքիր չի, օրինակ երբ որ մեկի ճնշումը բարձրանում է ու դուք շտապօգնություն եք կանչում, շտապօգնությունը ի՞նչ է անում, ու այդ նկարահանվում է, էլի ասենք փարսկ աստծո դա ուղիղ եթեր չէր, ասեցի ի՞նչ է անում, ասես գալիս է տեսնում է ճնշումը բարձր է, երակները կտրում է, արնա բացատողում, պրոֆեսիոնալ, ասեցի ի՞նչ անում, մարդը դի բժշկի դիպլոմ ունի, բժիշկա գլխավոր բժիշկա տզրուկաբուժության կենտրոնի, ի՞նչ է կացում, ասեց ոնց չեք տեսել, գալիս է երակները կտրում է, արնա բացատողում, բան նաուշնիկ նեֆնիստ, ես հիշում եմ մեր ժամանակը պրոդյուսերը, ասեց վայ ջան խնդրում, մենակ չհայու ես, վայ ջան խնդրում, մենակ չհայու ես, որ ինձ զսպելու նաուշնիկն է, բայց էլ եմ ասում, մենք լավ թիմ ունենք, ու մենք 14 տարի աշխատեցինք, մենք փորձեցինք հնարավորինս օբյեկտիվ, լավ, ճիշտ ինֆորմացիա տրամադրել, բայց իմ ուսուցիչը Հարու Միխայլովիչը մի հատ շատ լավ բառում է, միշտ ասում է, աշխարհում ամենավատ բանը դա անշնորհակալ մարդն է, և ինչքան մեծանում եմ, այդ դրա հետ ավելի ու ավելի համաձայնում եմ, ես սովորություն ունեմ, ես չեմ վիճի, ես չեմ գնա կոնֆլիկտի, ես չեմ գոռա, ես չեմ պարկանա, ես ինչ-որ բան ես չեմ ունի, բայց եթե ես տեսնում եմ իմ ու իմ թիմի հանդեպ անարդար ու անշնորհակալ վերաբերմունք, ես ուղղակի սուսպոս կհավաքեմ իրերս ու կգնամ անգլիական ձևով։ Դե իրականում ես այդ հաղորդումը առանց ձեզ չեմ պատկերացնում, չգիտեմ հետո ոնց կշարունակեն, հենց գործնեմ, դե հա ուղղակի լավ բան են գործել, չգիտեմ կարևոր կերպար են գործել, ասում ա գործնողը գործել ա գտնողը կգտնա, միանշանակ միանշանակ համաձայն եմ ձեզ հետ, ես ձեր պատմածի մեջ տզրուկաբուժության մասով մի հետաքրքիր բան պատմեմ, ընդհանրապես ոնց է դրսում այդ ամեն ինչը կազմակերպվում, որ մարդիկ դառնում են տզրուկաբուժություն, բժիշկ են դառնում եւ այլն եւ այլն, օրինակ Ֆրանսիայում իրենք ունեն հատուկ կանոնակարգված ձև, եթե դու ուզում ես զբաղվես ոչ ավանդական բժշկությամբ, դու բացիր այդ համալսարանը, ուսանողներին 7 տարի սովորացրու, հետո ես կգամ քեզնից քննություն կվերցնեմ, քո ուսանողներից պետական քննություններ կվերցնեմ, եթե համապատասխանեց իմ պահանջներին, հենց այդ ժամանակ ես կասեմ, հա, արի կլինիկայում աշխատիրու, եթե չէ, ուրեմն մի բան ինչ ես արել, գնա փոխի մի բան, ու ես չգիտեմ, Հայաստանում ցավոք սրտի շատ մարդիկ դրան զոհ են գնում, ես լրիվ կողմեմ իրա բուժական էֆեկտին, բայց պետք է այդ ամեն ինչը ճիշտ ներկայացվի և պրոֆեսիոնալ գրագետ ձևով այդ ամեն ինչը ներկայացվի, լրիվ նորմալ է, որ մարդիկ նստել մտածել են էլի այդքանը, չէ, մտականաբար այդ մեթոդը ասենք, չգիտեմ, այսօր ես հաղորդում դառնում եմ, ճիշտ դրոշ մեթոդը հազարամյակներով եկել է, և ես օրինակ ցանկացած հաղորդում երբ որ պատրաստում եմ, ես հիմա ես պարտավոր չի չեմ ամեն ինչ իմանալ, բայց եթե իմ հյուրը ներով իրաբուժեր, ես դնում եմ սկսում է թեման կարդալ, իմ բոք չգիտեմ քիմիոթերապևտ էր, ռադիոթերապևտ էր, սոնոգրաֆիստ էր, կատեր, ամեն ինչը ես ստիված եմ եղել ամեն ինչը 14 տարի մեջովս բաց թողնել, մանրամասն որովհետև հա ես ինքս ամեն հաղորդման պատրաստվել եմ, ու այդ մի հատ հսկայական բագաժ է բերում, էլի այն ինչ որ դու սովորել ես, բայց հետո այդ ամեն ինչը ստիված, և ցանկացած բժշկական մեթոդ կարող է լինել դեղ, և կարող է լինել մի հատ ահավոր չարիք ուզենք, եթե դա հայտնվում է սխալ մարդու ձեռքում,
դրա համար եմ ասում, որ մենք միշտ փորձել եմ, ես միշտ ամեն ինչով փորձել եմ աջակցել, օգնել այն մարդկանց, որոնք որ տեսել են, որ ինչքան լավ բաներ են անում, ու փառք Աստծո, դրանք ասում են ճնշող, շատ ճնշող մեծամասնությունը, եւ ես միաժամանակ փորձել եմ հնարավորինս բլոկ անել այն մարդկանց, որոնք որ գիտեմ, որ չարիք են, հա, իրենք լիցենզիա ունեն, հա, իրենք ասենք դա աշխատում են, այն բժիշկ են, բայց դե չէ էլի, ոչ մեկին խորհուրդ չեմ տա իրաց ձեռքը ընկնել։ Եկեք այսօրվա մեր շատ հետաքրքիր զրույցը արդեն փակենք մեր վերջին ավանդական հարցով։ Եթե դուք հնարավորություն ունենայիք հետ գնալ և հանդիպել երիտասարդ բժիշկ Վահե Մինասյանին, որ նոր ավարտում համալսարանը ու գնում է օրդինատուրա, ինչ խորհուրդ կտայիք իրան, ինչ կփոխեիք, ինչ կթողեիք նույնը։ Բարդ ասել, որովհետև ցանկացած մարդ կյանքում թույլա տալիս սխալներ, ես նույնպես սխալներ թույլ եմ տվել, ոնց համար շատ ափսոսում եմ, ոչ ինչ-որ մարդկանց նաև նեղացրել եմ կյանքում, ոչ ինչ-որ, հա, շատ բաներ կա, որ կփոխի, եթե շանս ունենայի երկրորդ անգամ ընդհանրապես անցնել այդ ամեն ինչի մեջով, գուցե շատ ավելի ուրիշ ձևով այդ ամեն ինչը լիներ, գուցե նաև ոչ այստեղ լինի, չգիտեմ, բայց գիտեք, գուցե հենց մեր սխալներն են, որ ձևավորում են հենց մեզ, առանց այդ սխալների մենք չկանք, եթե չլինեին իմ սխալները, ես չէի լինի այն, ինչ որ ես կամ այսօր, ու երբ գիտեք, պետք չի հետ գնալ, պետք չի փորփրել այն, ինչ կաներ, ոնց կաներ, որովհետև աշխարհը մեծ է, հնարավորությունները շատ են, ու քանի դու դեռ ոտքու ձեռը տեղն ա, ուղեղդ դեռևս աշխատում, ոչ թե պետք է մտածես այն ամենի մասին, որ հետևում, այլ մտածի այն ամենի մասին, ինչ որ առջևում, 21, 22, 23 տարեկան նորավարտ բժշկին պետք է ասեմ, որ այն աշխարհը, որ մեր առջև էր, շատ ավելի փոքր էր, այն ինչ որ կա այսօր, այնքան ավելի բաց է, այնքան ավելի մատչելու ու հասանելի է, այն որ ձեզնից ընդամենը մի հատ սենց լավ թռիչկա պահանջվում, որ թռնես, գնաց, վերցնես, ու այդ դարձնես քոնը։ Էլ եմ ասում, եթե դու սիրում ես այդ աշխատանքը, եթե քեզ համար հաճելի է, իսկ աշխատանքը պիտի սիրես, եթե քեզ համար դու դրանից, ոնց ասեմ, կլինի քիչ կոպիտ հնչում, բայց եթե դու դրանից կայֆ ես ստանում, որտեղ օրինակ ես երբ որ իրահատում եմ այդ ինձ համար հաճույքը, երբ որ ես բուժված հիվանդ եմ տեսնում, այդ ինձ համար հաճույքը, երբ որ ես տեսնում եմ իմ արծինատրը վիրահատում, այդ ինձ համար կրկնակի հաճույքը, ես զբաղվում եմ այն նրանով, ինչ ինձ հաճույքը պատճառում, եթե դու գտնում եք, որ դա ձեզ համար հաճելի է, դու դրա համար կռիվ տվեք, եւ էլ եմ ասում, գտեք այն մարդուն, որ ձեզ կօգնի, կան այդպիսին, որ մենք ես եմ, կան դիքելի լավ դասախոսներ, կան դիքը լավ ամբիոններ, կան, ու այդ մարդկանց հետ անցեք ձեր ճանապարհը, ու երբեք մի հրաժարվեք ձեր երազանքից։ Շատ շնորհակալություն ամեն ինչ համար։ Շատ շնորհակալություն։